ԱՄՆ-ի նախագահը հայտարարում է, որ կփակի Մեքսիկայի հետ իր երկրի սահմանը, մի բան, որը վտանգի տակ կդնի օրական 1 միլիարդ 680 միլիոն դոլարի համարժեք առևտրային հարաբերությունները։ Թրամփը նման սպառնալիքով է հանդես եկել 5-7 օրը, նշելով, որ այդ քայլին կգնա, եթե Մեքսիկայի կառավարությունը չկարողանա վերահսկել միգրանտներային հոսքը, որը կենտրոնական Ամերիկայի երկրներից Մեքսիկայի տարածքով շարժվում է դեպի Միացյալ Նահանգներ։ Թրամփն արդեն իսկ մի քանի հազար թվակազմով ուժեր է տեղաբաշխել սահմանին։ Այս զորքերը վերջերս ստացան ուժ կիրառելու իրավունքային դեպքում, երբ սահմանային ուժերին չհաջողվի արգելել սահմանային անօրինական հատումները։ Քննադատները այս քայլը համարեցին միջանկյալ ընտրություններից առաջ կրքեր բորբոքելու քաղաքական հնարք։ Սակայն այսօր էլ քարավանը շարժվում է առաջ, բանակային ուժերը դիրքեր գրավում սահմանի երկայնքով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։